Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, այսօր ժամը 06:00-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հրետանային զենքերից ինտենսիվ կրակ են բացել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Սոտկ բնակավայրի ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերի ուղղությամբ հարվածներ հասցնելով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքին։ Ակտիվ հրետագործության ինտենսիվությունը որոշակիորեն նվազել է Հայաստանի բանակի ադեկվատ եւ արդյունավետ պատասխան գործողություններից հետո։ Մեր կողմից կան 4 վիրավորներ, որոնց շուտապույտ ապաքինում են մաղթում։ Ադրբեջանական կողմի այս գործողությունները սադրիչ են եւ այլոց շարքում նպատակ ունեն զրոյացնել այն առաջընթացը, որ գրանցվել է մայիսի 1-4-ը Վաշինգտոնում տեղի ունեցած բանակցությունների ընթացքում։ Այսօրվա սադրանքը նպատակ ունի նաև խաթարել կիրակի օրը Բրյուսելում երրակոմ ֆորմատով, իսկ հունիսի 1-ին Քիշնևում հնգակոմ ֆորմատով նախատեսված բանակցությունները։ Փորձը ցույց է տալիս, որ Ադրբեջանին բանակցային գործընթացը հարկավոր է միայն էսկալացիա և պատերազմի պատճառաբանություն ստանալու համար, իսկ էսկալացիաները օգտագործվում են բացառապես բանակցություններում գրանցված որևէ առաջընթաց զրոյացնելու համար։ Սա տեղի է ունենում հիմա, Ադրբեջանի պաշտպանության նախարարության երեկվա հաղորդագրությունները մեր բանակի կողմից հրադադարի ռեժիմի խախտման մասին մտածածին են։ Նման տեղեկատվություն հորինվում է իրադրությունը սրելու համար։ Եթե իրադրությունը սրելը Ադրբեջանի նախատրամադրվածությունը չէ, որևէ տեղային միջադեպ կարելի է արագ կարգավորել գոյություն ունեցող կապերով տեղեկատվություն ճշտելու, փոխանակելու և կանխարգելիչ պայմանավորվածություններ ձեռք բերելու միջոցով։ Նախորդ օրը նման բան տեղի չի ունեցել մի պարզ պատճառով. որևէ միջադեպ չի գրանցվել, երբ և ադրբեջանական դեզինֆորմացիոն մեքենան ետին թվով այդ լուրը հորինել է իրադրությունը սրելու համար։ Իսկ իրադրության սրման հիմնական նպատակը, կրկնում եմ, բանակցային գործընթացը զրոյացնելն է և հետագա բանակցությունների ընթացքը խաթարելը։ Բայց սա միակ նպատակը չէ, և հաջորդը միջազգային և հայաստանյան հանրության ուշադրությունը Լաչինի միջանցքում ապօրինի անցակետ տեղադրելու փաստից շեղելն է, նոր տեղում, նոր ճգնաժամ ստեղծելու միջոցով, մոռացության տալով հինը։ Սա Ադրբեջանի փորձված մարտավարությունն է։ Սեպտեմբերյան ագրեսիա մոռացության տալու փորձ արեցին կեղծ բնապահպանական ակտիվիստներով Լաչինի միջանցքը արգելափակելու միջոցով, Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամը մոռացության տալու փորձ արեցին տեղ գյուղի հատվածում Հայաստանի պետական սահմանը հատելու միջոցով, տեղի հատվածում սահմանի խախտումը մոռացության տալու փորձ արեցին Լաչինի միջանցքում անցակետ դնելու միջոցով, Սոտքում իրադրությունը սրելու միջոցով նրանք փորձում են մոռացության տալ Լաչինի միջանցքում ապօրինի անցակետի տեղադրումը։ Ի հեճուկս Ադրբեջանի փորձերի այս բոլոր հարցերը բնականաբար շարունակում են մնալ մեր առաջնային օրակարգում։ Միջազգային հանրության հետ ակտիվ կոմունիկացիան այս թեմաների վերաբերյալ պետք է շարունակվի։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, ասեմ նաև, որ այս պահի դրությամբ կիրակնորյա բանակցությունների համար Բրյուսել մեկնելու իմ որոշումը չեմ փոխել։ Նաև ուզում եմ պատասխանել հետևյալ մի հարցի, որ կռահում եմ, որ առաջիկայում որոշ ուժեր կարող են փոթորկել արդեն իսկ հայտնի սցենարով, եթե մեկնեմ Բրյուսել։ Որքանով է հավանական, որ կիրակի օրը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կստորագրվի։ Ցավոք, կրկնում եմ, նման հնարավորությունը շատ փոքր է, որովհետև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին
երկոմ համաձայնագրի նախագիծը դեռ շատ նախնական տեսք ունի եւ դեռ վաղ է այն ստորագրելու մասին խոսել։ Մյուս կողմից խնդիր ունենք հնարավորինս արագ հասունացնել այդ փաստաթուղթը եւ այն պատրաստել ստորագրման։ Պիտի ընդգծեմ, որ Ադրբեջանը իր այսօրվա գործողություններով կասկածի տակ է դնում այս ընթացքում ձեռքբերված ֆունդամենտալ պայմանավորվածությունները, որոնք արձանագրվել են 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ նույն թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում։ Այդ փաստաթղթերում ընդգծվում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Հարցը, որը ծագում է համատեքստում, հետևյալն է. Եթե Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինչու է կրակում մեր երկրի ինքնիշխան տարածքի վրա։ Մանավանդ, որ 2022 թվականի Սոչի Եռակոմ հայտարարության համաձայն կողմերը պետք է զերծ մնան ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառումից։ Ադրբեջանը այսօր նույնպես կոպտորեն խախտել է այս գրավոր հրապարակային պայմանավորվածությունները եւ ընդհանրապես դժվար է հիշել մի համատեղ ընդունված փաստաթուղթ, որ Ադրբեջանը այս ընթացքում չի խախտել։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, վաղ առավոտից Պաշտպանության նախարարությունը գործնականում 15-20 րոպեն մեկ անգամ, երբեմն ավելի հաճախ, տեղեկատվություն է հրապարակում իրադրության մասին։ Կոչ եմ անում հետևել պաշտոնական լրահոսին և ադրբեջանական ու ոչ ադրբեջանական կեղծ տեղեկատվության տարածող չդառնալ։ Պաշտպանության նախարարությունը կշարունակի պարբերական տեղեկատվության հրապարակումը։ Ասեմ նաև, որ այս պահի դրությամբ իրադրությունը լարվածության էական նվազում է արձանագրել, բայց իրադրությունը դեռ վաղ է լիարժեք կայուն համարել։ Շնորհակալություն։